up. Шершавый окунь. Ковриц. Ну а мне на вале как сам промахерцы, че хидвин сюда колонизатор. Ավե Շատ Սկզբում ձուկ էր, հիմա Սկզբում ձուկ էր, կողքից ինչ որ բանի տակ Operace peči? Tam šipci. Lancet, pincet. Update anem. Ale si kcelem tu zbavi, jestli ti ta svarťanem dze. Karolina anem. Če? Atvadnej. Giga nespatácem vlapše, inče s kartom. Karom. Твой джиг готов. Ба-ба-ба-ба-ба. Все, снасть работает. Ари векалко. Пуши до яйн зибиля. А им не лапи нахапом. Ուրդի ապակլուվ կայա։ Այս դեմը։ Նայ։ Կցում ես։ Ասնց։ Վերը մեկ անել է։ Հանց ու կավրել։ Ու։ Հարոշ։ Հանիս խոտ չի եղ է։ Հողից ամարն է։ Չէ, կուլատվե կոխել է բանի պլավնիքի տակ երև է։ Դրանով նկարեմ։ Մի խոսում նաձին իմ ես բանով է նկարեսում է։ Ոպա։ Ուղ ճռսում է է։ Չէ, պրոստա։ Պրոստա լավնա։ Պրոստա ուժեղա, թե չէ, չապելու չէ։ Դուք դեմ չեք, եթե ձեր քամակի տակ փշոտ բան դնեմ։ Հա
Ապշենի կայս տեղը։ Մադուան ամեն զաբրոսին ձուկա։ Չոլա արկոպեդը։ Շատ բուշիդո է, շատ։ Ձեր մարդը մարդաշ չէ։ Հելար։ Այսօրվա ամենափոքր սուդակը։ Արի, վրա վրա։ Իրեք զաբրոս իրոտ պակլովքա։